մենք արդեն ուղիղ եթերում ենք, բազմաթիվ թեմաներ կան, որոնք քննարկման ենթակա են, ինչ առաջել հայտին դարձավ, որ Ստեփան Անկերտը տվել է իր համաձայնությունը Մոսկվայի միջոցով և միջնորդությամբ գուցե բանակցելու հարմար վայրում ադրբեջանական կողմի հետ։ Մենք այս կարևոր թեման քննարկելու ենք կապ հաստատելով ուրեմն Արցախի նախկին պատգամավորի հետ, իսկ այս պահին այլ մայրամասներ, տաղավարում աշխատում է Դավիթ Գրիգորյանը, առաջինի տաղավարից կխոսենք առաջնայինի մասին։ Մինչև բուն թեմային անցնելը, պարզապես նշեմ, որ քիչ առաջ Գուրգեն Ներսիսյանը, Արցախի պետնախարներ, ուղիղ միացմամբ դուրս եկել եթեր Facebook-ում, դրա ընթացքում ուրեմն Ստեփան Անկերտի բարձրաստիճան պաշտոնյան դիմեց ռուսական կողմին Բաքվի հետ անվտանգ վայրում հանդիպում կազմակերպելու առաջարկով, մեջբերեմ Գուրգեն Ներսիսյանի խոսքից ուղիղ մի հատված, կարծում եմ, որ պետք է դիմել Ռուսաստանի Դաշնությանը իրավիճակով հետաքրքրվող բոլոր դերակատարներին, ստեղծված իրավիճակի, անվտանգային խնդիրների, Արցախում ստեղծված հումանիտար աղետի, հումանիտար աղետարի վիճակի շուրջ Ադրբեջանի հետ հանդիպում կազմակերպելու առաջարկ պահանջով։ Facebook-յան ուղիղ եթերի ժամանակ ասել է Արցախի պետնախարը, ըստ էության համաձայնություն տալով հանդիպել ադրբեջանական կողմին։ Եվ եթե դիմում են ռուսական կողմին, հատկապես ռուսական կողմի միջնորդությամբ։ Թեմայի չար չեղվելով, ՄԱԿ անտանգության խորհրդի նիստը մեկ պրակտիկ օգուտ տվեց։ Հայկական կողմը ասավ նրան, որ Բաքուն ստիպած էր վերականգնել Միջանսկի գործունեությունը Կարմիր Խաչի ավտոմեքենաների համար։ Թեպետ մեծ հարց է, որքան երկար Կարմիր Խաչը կկարողանա գործել Արցախում, քանի որ Բաքուն գործի է դրել իսլամական Կարմիր Մահիկի համակարգը Կարմիր Խաչը դուրս մղելու համար։ Ինչև այսօր հնարավոր է եղել Կարմիր Խաչի միջոցով 10 բուժարու Արցախից Հայաստան տեղափոխել, ըստ Արցախի առողջապահության նախարարության նախատեսվում է որվա ընթացքում Կարմիր Խաչի մեքենաներով Արցախ վերադարձնել 8 բուժարուների ուղեկցողների հետ միասին, այսինքն հետ բերել Արցախ, սակայն Բաքուն անգամ այս ընթերցքայինն է վերածում սկանդալի ու սադրանքի, ըստ էության թույլ չտալով, որպեսզի բանը հասնի արցախցիների հետ վերադարձին։ Կարմիր Խաչի մեքենայի հակարիի կամրջի վրայով անցումն առանց միջադեպ տեղի չի ունեցել։ Ադրբեջանական լրատվամիջոցների այսօրվա տարածած կադրերում ադրբեջանցի սահմանապահների հերթական վանդալիզմներ ներկայացվում։ Սրանք տեսախցիկների առաջ Ապոլինի անցակետում պարտադրում էին Արցախի շտապօգնության մեքենայի վրայից պոկել Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության թեժգիծ ծառայություն գրության պաստառը, որի վրա պատկերված էր նաև Լեռնային Ղարաբաղի զինանշանը, սա էլ դեռ բավարար չէ։ Ադրբեջանցի զինյալը պահանջում էր, որպեսզի պաստառը ոչ միայն պոկվի, այլ նաև փոխանցվի ադրբեջանական կողմին։ Դիտենք։ Nasıl nazarat bırakıyorsun? Arkadaşındayız. Ermənistan tərə xəstələrin Qarabağdan Ermənistana aparılması məsələsində də təxribata əl atır və Այդ է պպավորություն է, որ սրանք ամեն օր են հերթապահում Հակարիի կամրջի Ապոլինի անցակետում, սրանց լրատվամիջոցները, որովհետև չկա մի առիթ, որվա ընթացքում Հակարիի կամրջից սրանց պրոպագանդիստական մեքենայից նորություններ չստանանք։ Նպատակահովված պետական քաղաքականություն ու փոքրոկության դրսևորում։ Զուգահեռաբար ադրբեջանական կողմը շարունակում է ռուս խաղապահ կոնտինգենտի ներարցախյան շարժերը տեղափոխումները ներկայացնել որպես Արցախի պաշտպանության բանակի կամ ինչպես իրենք են նշում, Ապոլինի զինված խմբավորումների շարժ։ Տևական ժամանակ է Բաքվի քարոշչի մեքենան տիրաժավորում է նմանօրինակ նյութեր ռուսական ամեն տեսակ բեռնատար ներկայացնելով որպես պաշտպանության բանակի փոխադրամիջոց, ու սա արվում է հստակ նպատակով ստեղծել լեգիտիմ հիմք հերթական ագրեսիայի համար։ Հետագայում այս նյութերը հավաքվելու են մի իրխտապանակի մեջ ու արդեն նոր ագրեսիայից հետո ներկայացվելու են որպես ապացույց և արդարացում։ Դիտենք այդ կադրը։
Ենույն ժամանակ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը իր կնոջ Մեհրիբանի հետ այսօր այցելել է 44-օրյա պատերազմից հետո ադրբեջանական վերահսկողության տակ անցած քարվաճար։ Ալիևը ներկա է գտնվել փոքր հիդրոէլեկտրակայանների բացման ու հանքային ջրերի գործարանի շինարարության տարածքում։ Այն քարվաճարը, որը այժմ որը պահել է ուժերի գերլարումով ու հեռացել թղթովային դժտամուն հանձնելուց հետո։ Այսպես, ինչ են կանում մենք և ինչով է զբաղված Ադրբեջանը։ Հստակ է, որ Բաքվում ունեն շատ կոնկրետ ռազմավարություն, որից չեն շեղվում առնվազն 3 տարի շարունակ։ Դրանից առաջ էլ մինչև պատերազմը չէին շեղվում 25 տարի շարունակ ու հետս հետը համառ պատրաստվում էին Արցախի գրավման։ Մինչդեռ համեմատ նրանց մենք ոչ հիմա, ոչ էլ նախկինում այդ միագից քաղաքականությունը, ներողություն կամքն ու համառությունը չենք ցուցաբերել։ Ավելին իրավիճակը ինչպես Երևանում, այնպես էլ Ստեփանակերտում շատ խրթին է։ Սեպտեմբերի 2-ին Երևանում դաշնակցականները պատրաստվում են հանրահավաք անցկացնել օզուգադիպություն։ Միևնույն ժամանակ նույն դաշնակցականները Լոս Անջելեսի ու Նյու Յորքի հայ բնակչությանը արգելում են մասնակցել մակին ուղված պահանջների բողոքի ակցիաների։ Ըստ առաջին աղբյուրից մեզ հասած տեղեկությունների, Ամերիկայի Միացյալ Նահանգներում դաշնակցական գործիչները որոշ դեպքերում անգամ սպառնում են հայկական դպրոցներից դուրս թողնել այն աշակերտներին, որոնց ծնողները կմասնակցեն հավաքների, որոնք չեն կազմակերպվել հենց դաշնակների կողմից։ Մի քանի զրույցների ժամանակ մեզ որոշ մանրամասներ պատմեցին այդ կուսակցության ամերիկյան թևի գործունեությունից ու մեթոդներից։ Մի կողմից դաշնակցական գործիչները Երևանում կոկորդ են պատրում Արցախի փրկության թեմայով, մյուս կողմից անում են ամեն ինչ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հսկողությունից դուրս հանրահավաքներ թույլ չտալու համար, հանրահավաքներ, որոնք ուղղված են Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանություններին, հանրահավաքներ, որոնք ուղղված են միջազգային հանրությանը մակ շենքի դիմաց, հենց Արցախի համար։ Ինչու հսկողությունից դուրս հանրահավաքներ չպիտի լինեն Ամերիկայի Միացյալ Նահանգներում ըստ դաշնակցականների, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայ համայնքի մի զգալի մասը հիմա հստակ գիտակցում է, որ խնդիրը ոչ այնքան կամ ոչ ամբողջապես Ստեփանակերտում կամ Երևանում է, որքան ավելի շատ կամ գուցե ամբողջությամբ հենց Մոսկվայում, ու տպավորություն է ստացվում, որ դաշնակցական գործիչները Ամերիկայի Միացյալ Նահանգներում փորձում են տեղի հայ բնակչությանը արգելել մակ շենքի դիմաց, բողոքել Ռուսաստանի դաշնության դեմ, որն այս պահին պարտավորվածություն է կրում Արցախի 120 000 հայերի համար թղթով, նոյեմբերի 9-ի փաստաթղթով։ Այսինքն հայ բնակչությունը Ամերիկայի Միացյալ Նահանգներում պայքարում է Ռուսաստանի դաշնության շահերի համար Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Թե ում օգտին են գործում որոշ շրջանակներ, դատեք ինքներդ։ Մենք այս թեմային դեռ անդրադառնալու ենք ամենայն խորությամբ։ Իսկ Արցախի, Արցախում քաղաքական շրջանակների բախման, Ստեփանակերտի անելիքների ու չարացների մասին զրուցելու եմ արդեն կապ հաստատելով Վահրամ Մատանեսյանի հետ, Արցախի ազգային ժողովի նախկին պատգամավոր, Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր, Արցախի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահի հետ։ Պարոն Մատանեսյանին պիտի հանդիպեինք տաղավարում, այսօր չհաջողվեց։ Պարոն Մատանեսյան, ողջույն, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք միացակ մեզ։ Ամենաթարմ թեման կցանկանայի ձեզ հետ քննարկել։ Քիչ առաջ Արցախի պետնախարար ուղի եթերով հանդես եկավ Արցախի ու հայտարարեց, ես մեջբերեմ ուղի եթե դեմ չեք, կարծում եմ, որ պետք է դիմել Ռուսաստանի դաշնությանը իրավիճակով հետաքրքրվող բոլոր դերակատարներին ստեղծված իրավիճակի, անվտանգային խնդիրների, Արցախում ստեղծված հումանիտար աղետալի վիճակի շուրջ Ադրբեջանի հետ հանդիպում կազմակերպելու առաջարկ պահանջով։ Ստեփանակերտը ստեղծան դիմում է ռուսական կողմին, Բաքվի հետ անվտանգ վայրում, ուղակի անվտանգ վայրում այդ հանդիպում կազմակերպելու մասով։ Սա հաջող հայտարարություն է, տեղին հայտարարություն է, ճիշտ հայտարարություն է, ինչպես կմեկնաբանեք բարձրաստիճան պաշտոնյայի ես մոտեցում։ Իրավիճակը այնպիսին է, որ իհարկե նման հայտարարության անհրաժեշտություն կա, բայց եթե դատենք ընդհանուր քաղաքական չափանիշներով, ապա դա ուշացած հայտարարություն է և բավական ուշացած հայտարարություն է, որովհետև խնդիրը այսօր չի ծագել և այսօր չէ, որ պետք է գիտակցվեր բոլոր առումներով արդեն էքզիստենցիալ սպառնալիքը։ Ա պետք է գիտակցվեր 1 տարի առաջ, օգոստոսին, երբ Ադրբեջանը իրեն թույլ տվեց օգոստոսի 3-ին իրականացնել այսպես կոչված վրիժառության
ռազմագործություն եւ մնաց բացարձակապես անպատիժ հայ զինվորականների սպանությունը 2 տասնյակ զինվորականների ծանր վիրավորումը եւ վերջնագիրը որ Բաքու ներկայացրեց Ստեփանակերտին որ Լաչինը Աղավնուն եւ Սուսը պետք է դատարկվեն որևէ արձագանք չգտավ ազգային արձագանք չգտավ ինչու չգտավ որովհետեւ Արցախի իշխանությունները ընդունեցին իրականությունը այնպես ինչպես որ այն կա ինչու ընդունեցին այլ խնդիրը ինչու հավատացին ռուսական խաղապահ զորախմբի հրամանատարությանը այլ խնդիր է դարձյալ բայց ի վերջո եթե հոսքը քաղաքական ղեկավարության մասին է պետության առաջնորդների ազգային ժողովի քաղաքական ուժերի պատասխանատու գործիչների մասին է ապա այդ մարդիկ պետք է մտածեին գոնե 2-3 քայլ առաջ չէ շախմատ խաղացողների մասին ասում են որ եթե գոնե 2-3 քայլ նախորոք չի մտածում ուրեմն դա խաղը տանուլ է այսինքն պարզ էր ակնհայտ էր եւ եթե մի քիչ էլ ավելի խորանանք ապա խնդիրը գոյություն ունի այն պահից երբ չի կառուցվել Լաչինի Միջանցքի Շուշի քաղաքը շրջանցող հատվածը ինչու չի կառուցվել ով է արգելել այդ ճարապարահատվածի կառուցումը, որը նախատեսված է Եռակողմ հայտարարությամբ։ Ինչու հայկական կողմերը Արցախը, Ստեփանակերտը չի պնդել, որ եթե Լաչինի Միջանցքը ըստ պայմանավորվածության շրջանցում է Շուշի քաղաք, ապա մենք իրավունք ունենք մեր միջոցներով կառուցելու շրջանցող ճանապարհ, շրջանցիկ ճանապարհ։ Եվ այսօր եկել ենք հայտնել մի իրավիճակում, երբ իհարկե Պետական նախարարը պետք է ստիպված է դիմել Ադրբեջանի հետ հանդիպում կազմակերպելու խնդրանքով բայց չէ որ Ադրբեջանը մարտ ամսին նախագահի աշխատակազմի մագարտակով 2 անգամ իրավիճակը քննարկելու եւ ինչ որ եզրակացության գալու առաջարկություն է արել Մարտ ամսին դժվար էր կանխատեսել, թե օգոստոսին ինչ վիճակ կարող է լինել Ստեփանակերտում։ Օգոստոսին այսօր դժվար է կանխատեսել, թե ինչ իրավիճակ կարող է լինել Ստեփանակերտում, եթե գոնե միջանկյալ կարգավորումներ չգտնվեն եւ վրա հասնի ձմեռը։ Դա դժոխք է լինելու։ Մի պայմաններում, երբ չկա գազ, էլեկտրականություն, համարյա չկա, էներգակիրներ չկան, բենզին չկա, դիզելային վառելիք չկա, որպեսզի մարդիկ գոնե անտառներից վառելապայտ տեղափոխեն, ինչով են ջեռուսվելու դպրոցները, հիվանդանոցները, մարդիկ իրենց բնակարաններում ինչպես են անցկացնելու ձմեռը, արդյոք հացի հերթերը ավելի ծանր չեն լինելու, բազմաթիվ հարցեր, որոնք իշխանությունը պարտավոր է քննարկել 7-24 ժամյա ռեժիմով, այսինքն շաբաթական 7 օր, օրական 24 ժամ ռեժիմով։ Իսկ դրա փոխարեն ինչի եք մենք հականատես լինում։ Հականատես ենք լինում ներքին տարաձայնություններ, հականատես ենք լինում ներքին խարդավանքների, հականատես ենք լինում Հայաստանից որոշակի շրջանակների կողմից ուղղորդվող լրագրողների տեղեկատվական ագրեսիա, ուղղակի մոջահեդություն արցախցիների նկատմամբ Պարոնատոնեսյան, բայց ամենաբարձր մակարդակով է կազմակերպվում, ի՞նչ լրագրողների մասին ենք, մենք ամենա թիվ 1 լրագրողի մասին ենք խոսում։ Ի վերջո ով է լրագրողը, եթե երկրի առաջին դեմքն է խոսում նման տրամաբանության մեջ, որ արցախցիները պատերազմի ժամանակ 300 կիլոմետր ժամանակությամբ փախչում էին Արցախից, ով է ասել։ Ես դա նկատի չունեմ, ես նկատի ունեմ օրինակ տեղեկատվություն, որ տարածում են, որ Արցախի նախագահ Արցախում չէ։ Լրատվամիջոց գրում է, հայկական լրատվամիջոցը։ Պատշաճում է դա այսօրվա իրավիճակին։ Քննադատեք։ Քննադատության դեմ ես ոչինչ չունեմ։ Օբյեկտիվ, առարկայական քննադատեք, ես էլ եմ քննադատում։ Բայց դու լուրեր չտարածեն, որ Արցախի նախագահ Արցախում չէ, բարձ հասկանալով, թե դա ինչ աժիոտաժ կարող է առաջացնել
մարդկանց ներքին կյանքում, ներաշխարում։ Ես նույնիսկ դժվարանում եմ բարեր գտնել։ Ամեն դեպքում հիմա կարծես թե Ստեփանակերտում կա անկալում, որ այդ երկխոսությունը պիտի տեղի ունենա։ Դուք դրա մասին իհարկե վաղուց էիք խոսում էիք, որ վաղթե ուշ պետք է զրուցել, սակայն ուշագրավորն է, որ նախ եւ առաջ Արցախի պետնախարարը առաջին հերթին դիմում է Ռուսաստանին, ասելով, որ Ռուսաստանին ենք դիմում, այդ ու նաև բոլոր դերակատարներին, այդ հանդիպումը կարող է տեղի ունենալ ռուս խաղաղապահների տեղակայման վայրում կամ ցանկացած անվտանգ վայրում երրորդ կողմի մասնակցությամբ։ Ինչ է սա նշանակում, որ երբ առաջին դիմումս Ռուսաստանին ակնկալում ես, որ Ռուսաստանն է լինելու այդ երրորդ կողմը, այստեղ էլ կաշկանդված են դեռևս Ստեփանակերտի իշխանությունները եւ ըստ ձեզ կա կախվածություն ռուսական կողմից եւ այո, պետնախարարը Ռուսաստանին է դիմում, որովհետեւ այլ ընտրանք ըստեղության չկա։ Ես ուղղակի եւ անմիջական երկխոսության կողմնակից եմ։ Երրորդ կողմի միջամտությունը արդյունավետ չեմ համարում, որովհետև բազմիցս Արցախյան կողմը ռուս խաղապահ զորախմբի հրամանատարության միջոցով ինչ-ինչ պայմանավորվածություններ է հասել Ադրբեջանի հետ, որոնք հետագայում չեն կատարվում։ Այս դեպքում արդեն անհասկանալի է, թե պետնախարարի հույսը, այսպես ասեմ, որովհետև այլ բառ չեմ գտնում, ինչով է արդարացված ռուսական խաղապահ ուժերի հրամանատարության նկատմամբ, եթե այդ մարդիկ բացահայտորեն չեն միջամտում իրավիճակին։ Եվ եթե անկեղծ լինենք, պետք է խոստովանենք, պետք է հրապարակային ասենք, որ դեկտեմբերի 2-ին Շուշի Քարինտակ Խաշմերուկը ադրբեջանական, այսպես չակերտավոր էկոակտիվիստները փակել են ռուսական զորախմբի հրամանատար գեներալ Վոլկովի ներկայությամբ եւ նրա միջական մասնակցությամբ։ Այստեղ որևէ գաղտնիք կա, որևէ գաղտնիք այստեղ չկա։ Ես չեմ հասկանում, թե ասենք այսօրվա ռուսական խաղապահ զորախմբի հրամանատար Լենցովը դրական դերակատարություն պետք է ունենա Ադրբեջանի հետ Արցախյան կողմի բանակցություններում։ Ça առաջին։ Երկրորդ, գոյություն ունի միջազգայինորեն ընդունված պրակտիկա, պրոցեդուրա։ Ադրբեջանի նախագահը հրամանագրով հայտարարել է, որ Միլլի Մեջլիսի պատգամավորը նշանակվում է իր լիազոր ներկայացուցիչ Արցախյան կողմի հետ բանակցություններով։ Հիմա Արցախյան կողմից ով է բանակցողը, ով է այդ անձը, ով է այդ թիմը, որը պետք է Ադրբեջանի հետ բանակցի, հայտնի չէ, չի հրապարակում։ Որոշ քաղաքական շրջանակներ համարում են, որ Ադրբեջանի հետ բանակցությունը, երկխոսությունը դա դավաճանություն է, դա կաշկանդում է իշխանությանը, իշխանության ձեռքերը կապում է, իշխանությունն էլ իր հերթին չունի համարձակություն, քաղաքական քաջություն չունի, որպեսզի հայտարարի, որ ինքն է 120 000 մարդու ճակատագրի պատասխանատուն եւ այո, գնում է բանակցությունների։ Եթե պետք լինի, եթե հարկ լինի, բանակցությունների գնալու նաև Եվլախում, եթե անհրաժեշտություն լինի, գնալու է միայնակ, առանց անվտանգության երաշխիքների, հավատալով հակառակորդ կողմի խոստմանը, խոսքին, չգիտեմ, իրավիճակն այնպիսին է, որ այստեղ արժանապատվության, անվտանգության, չգիտեմ, քաղաքական ռնոմե պահելու խնդիր այլևս գոյություն չունի։ Պետք է 120 000 մարդուն փրկել ծովամահության, ցերտահարության, տարափոխիկ հիվանդություններով վարակվելու իրական վտանգից։ Մենք ընդհանրապես չենք վերլուծում հակառակորդ կողմի տեղեկատվությունը։ Օրինակ այսօր ադրբեջանական մամուլում տեղեկությունը հայտնում է, չգիտեմ, Իրանի տարածքում հայտնված ինչ որ վիրուսի մասին, եւ իբր Ադրբեջանը ձեռնարկում է իր տարածքում այդ վիրուսը տարածվելու, վիրուսի տարածումը կանխող գործառույթներ, գործողություններ։ Ո՞վ է բացառում, որ այդ վիրուսը վաղը կարող է տարածվել Արցախ։ Եվ կասեն, դե հիմա Իրանում կա, Իրանից անցել է, դուք չունեք, ճանաչված պետություն չեք, առողջապահական նորմալ համակարգ չունեք, սանիտարական անվտանգության պայմաններ չեն եղել, եւ մարդիկ վարակվել են ինչ-որ մի անհայտ վիրուսով ու սկսվել է
հիվանդություն, հիվանդությունների շարք, որին հետևում են մարդկային կորուստներ։ Իրավիճակը համակողմանի պետք է ընկալվի, ըմբռնվի, հասկացվի, որից հետո նոր միայն ինչ-որ մի քայլ անենք։ Հիմա դիմում ենք Ռուսաստանին, որ ինչ։ Ռուսաստանը չգիտի, որ իր 2000 զինվորները գտնվում են շրջապակման մեջ։ Ռուսաստանի նախագահը տեղյակ չէ, որ իր զինվորներին ծննդամթերք հասցում են ուղղաթիռով Երևանի Զվարթնոց օդանավակայանից։ Այն էլ Ադրբեջանի թույլտվությամբ, այն էլ զորակայանում Ադրբեջանի ներկայացուցիչ ստուգում է բեռները։ Սա է իրավիճակ, այս իրավիճակում, չգիտեմ, ենթադրենք հանդիպումը տեղի ունեցավ ռուս խաղապահների զորակայանում։ Եթե Ռուսաստանի արտաքին գործերի նախարարությունը ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների և անվտանգության պարամետրերի այն փաստաթուղթը, որ վերջերս հրապարակվեց Ստեփանակերտի կողմից, ապա ի՞նչ ակնկալիքներ արդեն։ Պարզ ասում են, մարդիկ ասում են, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քննարկումների արդյունքում ինչ քաղաքական, այսպես ասեմ, մոդուս ձևավորվեց։ Այո, Լաչինի միջանցքը պետք է գործի, բայց մենք ի գիտություն ենք ընդունում նաև, որ կան այլընտրանքային ճանապարհներ, այսինքն այդ այլընտրանքային ճանապարհները պետք է գործի։ Եվ այս հարցի շուրջ պետք է պայմանավորվեն Ստեփանակերտը և Բաքուն։ Ինչ բեռներ, ինչ տեղաշարժ տեղի ունենալու Լաչինի միջանցքում, ինչ բեռներ և ինչ ապրանքներ են ստացվելու այլընտրանքային երթուղիներով։ Սա է բռնյալ իրավիճակը, սա է, ես բազմիցս ասել եմ, Facebook-ում հազար անգամ գրառում եմ արել, որ Ասկերանի մոտ այդ բետոնապատնեշը հեռացրեք և տեսեք Ադրբեջանից մեքենա մտնում է, ես հավատացած եմ, որ չի մտնել։ Եվ ընդհանրապես դիսկուրսը կարմիր մահիկն են արդեն գործարկում, պարոն Աթանասյան, այստեղ կարմիր խաշն են անգամ հայտարարություն տարածել, որ կարմիր մահիկը խախտում է երկու կառույցների միջև պայմանավորվածությունները, ըստ էության խոչընդոտելով կարմիր խաչի աշխատանքները և քաղաքականացնելով գործընթացը, ասել է, թե ադրբեջանական կողմը արդեն դիմել է իրեն հարմար կարմիր չակերտներում խաչի կարողություններին և հնարավորություններին, կարմիր խաչը առհասարակ շարքից հանելու մասին։ Մենք ինչ երաշխիքներ ունենք աղդամի ճանապարհը բացելուց հետո ինչ է տեղի ունենալու։ Մի րոպե ես իմ միտքը բացատրեմ, ինչի մասին է խոսքը, նրա մասին է, որ մենք պետք է խոսույթից հանենք հումանիտար օգնություն հաստատությունը։ Արցախում պետք է վերականգնվի լիարժեք կյանքը, որը եղել է մինչև շրջափակումը։ Այսինքն պետք է գործի տնտեսությունը, պետք է գործի տրանսպորտը, կապը, պետք է հաստատվեն հարաբերություններ ազատ արևտրի, ազատ ապրանքաշրջանառության։ Հիմա մենք ասում ենք հումանիտար օգնություն, իրենք էլ ասում են, հա, շուտով Մեհրիբան խանումը կարմիր մահիկի ուղեկցությամբ ձեզ կբերի դեղորայք, երեխաներին կոնֆետ, իսկ ծնցոտիավորներին շորեղ են կբաժանի։ Սա հարցի լուծում է։ Սա հարցի լուծում չէ։ Կրկնում եմ, պետք է պայմանավորվել, սկզբունքորեն պայմանավորվել Լեռնային Ղարաբաղում առևտրատնտեսական գործունեությամբ զբաղվող սուբյեկտները հնարավորություն ունենալու են ապրանքներ ձեռք բերել Ադրբեջանից, Հայաստանից, Իրանից, Թուրքիայից, չգիտեմ, Պակիստանից, Միացյալ Նահանգներից հնարավորություն ունենալու են։ Եթե ունենալու են, եկեք պայմանագրերը անցնենք պայմանագրերի, իրավապայմանագրային հարաբերությունների։ Փառք Աստծո, այսօր աշխարհն այնպիսին չէ, որ մեքենան նստես, հասնես, չգիտեմ, ինչ որ մի առևտրային բազա և այնտեղ փաստաթուղթ ստորագրես։ Ամեն ինչ արվում է նաև էլեկտրոնային հաղորդակցության միջոցով, չէ՞։ Փոխանցում ենք գումարը, ստանում ենք ապրանքը։ Մենք իրավիճակը բերել հասցրել ենք նրան, որ այո, Արցախը միայն հումանիտար օգնության կարիք ունի։ Իսկ հումանիտար օգնության կարիքը ունեցողը այլևս սուբյեկտ չէ։ Այլևս դա դարում է սուբյեկտ լինելուց, նա վերածվում է մարդկային զանգվածի։ Վերականգնեք տնտեսությունը, հայլեր ձեռնարկեք, ես չգիտեմ։ Պարոն Աթանասյան, դուք նախկինում խոսում էիք, որ երկխոսությունը պիտի տեղի ունենա։ Հիմա երկխոսությունը տեղի ունենում։ Խնդիրը որն է, որ երկխոսությունը ևս խնդիր է։ Այստեղ որն է մտահոգությունը։ Երկխոսությունը խնդիր է իմ պատկերացմամբ, նրա համար, որովհետև առ այսօր
Ստեփանակերտում չի ձևավորվել այն բանակցային թղթապանակը, որով պետք է խոսվի Ադրբեջանի հետ։ Այսօր խոսքը ինչի մասին է, այսօր խոսքը այն մասին է, որ լավ, ճանապարհը բացեք, հաց ստանանք։ Այս մակարդակով հարց չի լուծվելու։ Բանակցությունը, երկխոսությունը պետք է լինի որևէ իրավական հիմքի վրա։ Ադրբեջանը պնդում է, որ Լեռնային Ղարաբաղը պետք է ռեինտեգրացվի Ադրբեջանի ընդհանուր քաղաքական, հասարակական, չգիտեմ, իրավական եւ տնտեսական դաշտում։ Եկեք քննարկենք այդ պարամետրերը։ Ի վերջո նորից եմ կրկնում։ Հա, այսինքն համաձայն եք ռեինտեգրացիային, ճիշտ եմ հասկանում։ Գիտեք, եթե այլ ընտրանքը այսօրվա իրավիճակն է եւ վաղվա սպառնալիքը, ապա պետք է բանակցել, պետք է խոսել հասկանալու համար, թե ի վերջո այդ երկրի վերջնական որոշումը Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ որն է։ Այստեղ արդեն մենք պետք է ներգրավենք իրոք միջազգային դերակատարների, որովհետև ոչ մի միջազգային փաստաթուղթ Ադրբեջանին չի լիազորում, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ճակատագիրը որոշի իր ներքին օրենսդրությամբ։ Այստեղ կրկնում եմ, պետք է մենք ներգրավենք միջազգային դերակատարների, պետք է ունենանք մեր սեփական փաստարկները։ Ես ասել եմ, կրկնում եմ եւ երորդելու եմ, Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի կազմում չի ինտեգրվել որպես առանձին մարդկանց բազմություն, ինտեգրվել է որպես պետականություն, որպես ինքնավար մարզ, եւ Ադրբեջանի հետ քաղաքական երկխոսությունը պետք է սկսել ահա այս հիմքով։ Ես այսպես եմ պատկերացնում, ուրիշները կարող են այլ պատկերացում ունենալ, բայց ի վերջո այդ պատկերացումը պետք է փաստաթղթավորվի, ձևակերպվի եւ ներկայացվի Ադրբեջանին։ Հա, ով է արգելում, պարոն Աթանեսյան, ով է արգելում։ Մենք անդադար խոսում ենք դրա մասին, որ դա պետք է անել, պետք է խոսել, լավ է երկխոսել երկկողմ մակարդակում առանց երրորդ երկրների, երբ որ պահը գա փաստաթուղթ ստորագրելու, պետք է միջազգային ներկայություն, պետք է, բայց ինչու չի արվում։ Հարցի տերը ես չեմ, ես իշխանություն չեմ, ես քաղաքական դեմք չեմ Արցախում, ես ընդամենը տեսակետ արտահայտող ազնվորությունը, որ բազմիցս այդ մասին հրապարակային էլ արտահայտվել, ազնական մասնավոր խոսակցությունների ժամանակ էլ ասել։ Ինչու չի ձևակերպում, որովհետև Արցախում պատերազմից հետո վերցրել է մի նշաձող, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, մենք շարունակում ենք պայքարել 88-ի կարգախոսերով, մենք շարունակում ենք հավատարի մնալ դեկտեմբերի 10-ի հանրաքվեին, որը անկախությունը հրճակել, եւ հիմա այսօրվա գործող իշխանությունը չի կարող յետքայլ կատարել այն դիրքորոշումից, որ ինքը ունեցել է, որ ինքը ձևակերպել է, կամ չի կարողանում հանրությանը, քաղաքական ուժերին բացատրի, որ լավ, գիտեք, Արցախի ազգային ժողովում բռնազավթված տարածքների մասին օրենք ընդունեցինք, օրենք է, հա, հասկացանք, բայց այսօրվա իրավիճակը ստիպում է ձևակերպել բոլորովին այլ վերաբերմունք եւ բոլորովին այլ տեսակետներ, բոլորովին այլ փաստարկներ, որոնցից յուրաքանչյուրի կեսը Ադրբեջանին համոզելու համար պահանջվելու են ահռելի հսկայական ջանքեր։ Պետք է պատրաստ լինել այդ զրկանքը կրելու, բարոյական զրկանք է, անվտանգային զրկանք է, արժանապատվության զրկանք է, կարգավիճակի զրկանք է, պետք է պատրաստ լինել, որովհետև դու իշխանություն ես, դու պատասխանատվություն ես գրում 120 000 մարդու ճակատագրի համար։ Հիմա նախագահին մեղադրում են, ասում են, ձեր կդրել է ավետարանի վրա երթվել, որ տարածքային ամբողջականության երաշխավորն է եւ իր այդ խոստումը չի կատարել։ Հասկացանք, պատերազմի իրավիճակում դժվար է այդ խոստումը կատարել, անհնար է եղել, ինչ-ինչ հանգամանքներ, չգիտեմ, հետագայում կպարզվի, բայց այսօր այդ մարդը պատասխանատվություն է կրում 120 000 բնակչության ճակատագրի համար, որից 30 000-ը երեխաներ են, 30 000-ը ծերուններ, թոշակային տարիքի անձինք։ Պետք է հնարավորություն տալ, որ այդ մարդը, Արցախի նախագահը, լիովին վերցնի այդ պատասխանատվությունը։ Ես չեմ հասկանում
արայք հարդիներին լավություն է։ Ով պիտի թույլտա, պարոն Աթանասյան, ախր մենք, ով պիտի թույլտա ինձ կբացատրեք, Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը մեծամասնության կողմից ընտրված Արցախի հանրապետության նախագահն է, ով նրան կարող է թույլ տալ կամ թույլ չտալ, ինձ կասեք, ով։ Ես չեմ ուզում մանրամասնությունների մեջ մտնել, բայց պատերազմի ավարտի հաջորդ օրը, նոյեմբերի 10-ին պահանջել նախագահի հրաժարականը եւ 2.5 տարի անընդհատ ֆորս մաժորային քաղաքական իրավիճակներ ստեղծել, դա ես նշանակում է թույլ չտալ, որ նախագահը իր աստիի լիազորությունները։ Ես չեմ կարող Հարությունյան, Արցախի նախագահը ներողություն եմ խնդրում, Արցախի նախագահը ազգային ժողովը ցրելու մանդատ ունի թե ոչ։ Ոչ, ոչ, ազգային ժողովը։ Ուրեմն լրիվ կախվածության մեջ է ազգային ժողովից Արցախի։ Փող կապակցված են, 2017 թվականին գրվել է մի սահմանադրություն, որով ազգային ժողովը եւ նախագահը դարձել են սիամական երկվորյակներ։ Եթե նախագահը հրաժարական է տալիս, ծրվում է նաեւ ազգային ժողովը։ Եթե ազգային ժողովը անվստահություն է հայտնում նախագահին, ինքն էլ ծրվում է։ Այս իրավիճակում ով անվստահություն կհայտնի նախագահին, եթե գիտի, որ անվստահության որոշումը քվեարկելու նույն պահին ինքը զրկվում է պատգամավորական լիազորությունից, ասացեք։ Եթե հրաժարականը է տալիս, այդ դեպքում բոլորը ծրվում են միևնույնը։ Այո, այո։ Հավաքվել էին հրաժարականները, որ հավաքվել էին Արայիկ Հարությունյանի հրաժարականն էին, ուրեմն ցանկանում, չէին պատկերացնում, որ իրենք էլ Արայիկ Հարությունյանի հետ գնալու էին տուն։ Իհարկե պատկերացնում էին, եւ նրանք ոչ թե ցանկանում էին Արայիկ Հարությունյանի հրաժարականը, այլ ցանկանում էին Արայիկ Հարությունյանից գործադիր իշխանության լծակներ, որովհետեւ անընդհատ ասում էին համախոհ կառավարում, համախոհ կառավարում։ Այսինքն կառավարության մեջ մենք պետք է ունենանք մեր ներկայացուցիչ, նաև դրան ընդառաջեց նախագահը, բայց ներքին տարաձայնությունները դարձյալ չդադարեցին, մնացին։ Ես չեմ արդարացնում, նախագահը պետք է լինի վճռական, ի վերջո ձեր խփի սեղանին եւ ասի, համանդրությամբ ես եմ պետության գլուխ, գործադիր իշխանության ղեկավար, իրականացնում եմ այս քաղաքականությունը։ Ով համաձայն չէ, թող առաջարկի իր տարբերակը, ո՞րն է տարբերակը, ո՞րն է տարբերակը։ Մեկ տարի է անցյալ տարվա սեպտեմբերից ի վեր Արցախում տեղի են ունեցել մի քանի բազմամարդ հանրահավաքներ, որոնց ժամանակ հնչել են միայն ընդհանուր լոզումներ. Մենք մի բռունցք ենք, մենք պայքարելու ենք միջև վերջ, մենք այս ենք անելու, մենք այն ենք անելու։ Այսօր եկել է իրավիճակը հասել նրան, որ Ստեփանակերտում, այն չու Ստեփանակերտում, ամբողջ Արցախում հացի խնդիր չի լուծվում, մոտակա օրերին մցվելու է քարտային համակարգ, ասենք բնակչության յուրաքանչյուր շնչին տվելու է օրական 250, չգիտեմ, 300 գրամ հաց, սա մարդկանց ճուղամահության դատապարտելու վիճակ է։ Այստեղ արդեն որևէ, չգիտեմ, քիչ առաջել ասացի, նորից է կրկնեմ, արժանապատվության, քաղաքական ռենոմե փրկելու խնդիր չպետք է լինի, պետք է մտածել միայն մի ուղղությամբ, ինչպես ենք ապահովում 120,000 մարդու նորմալ կենսագործունեությունը իր տանը, իր բնորանում, եւ ինչպես ենք վերադարձնում Արցախ այն մարդկանց, ովքեր բռնատեղահանվել են կամ հանգամանքների բերումով հայտնվել են Արցախից դուրս եւ չեն կարողանում վերադառնալ։ Մենք պետք է այս հարցերը լուծենք։ Պարոն Աթանասյան, ամփոփելով, Արցախում խորքային պետություն է ձևավորված, եւ եթե այո, այդ խորքային պետության նպատակը ո՞րն է։ Ես ասել եմ, Արցախում բաց քաղաքական կյանք եղել է քիչ թե շատ 2000-2005 թվականներին։ Այնուհետև բոլոր սկզբունքային որոշումները ընդունվել են ընդհատակում։ Ո՞վ է այդ ստվերային կառավարությունը ղեկավարում, որտեղից է այդ ստվերային կառավարությունը կառավարվում ինքը, սրանք հարցեր են, որոնց շուրջ կարելի է միայն ենթադրություններ անել, ես իսկ թույլ չեմ տա այսպես բացի եթերում նման դատողություններ անել, եթե խոսքը գնա փորձագիտական վերլուծության մասին, ես իմ տեսակետը կգրեմ եւ կպաշտպանեմ այդ տեսակետը, բայց իրականությունը այն է, որ այո, ֆորմալ իշխանությունը զուգահեռ եւ նրանից ուժեղ գոյություն ունի ոչ ֆորմալ իշխանություն, որի նպատակը ինչ է, ես շատ դժվարանում ասել, բայց համենայն դեպս
այդ նպատակը չի ծառայում Արցախի հայկականության պահպանման, որովհետև այդ քայլերը ի վերջո տանում են դեպի իրավիճակ, երբ ընտրություն է կատարվելու բռնատեղահանության և սովամահության ենթարկելու սպառնալիքի միջև, և մարդիկ բնականաբար նախընտրելու են հեռանալը, ինչին այսօր արդեն իսկ չկերծենք, սոցիալական մեդիան հետևեք, արցախյան սեգմենտին հետևեք, և տրամադրությունները այնպիսին են, որ ճանապարհը բացվելուն պես մարդիկ հեռանալու ցանկություն են արտահայտել։ Հոսուներին գալիս ենք, ասում ենք իրապես են իրավիճակին, որի մասին խոսում էր Իլհամ Ալիևը Եվրանյուզի եթերում, կամ դուք կհամակերպվեք, կամ դուք պարզապես կարող եք լքել Արցախը և ինքը հասցնում է հենց Արցախը լքելուն։ Մենք էլ դրա հետ փաստորեն համակերպվում ենք, լքելու հետ ենք այս դեպքում համակերպվում։ Պարոն Աթանեսյան, անչափ շնորհակալ եմ։ Խնդրեմ, եթե ավելացնելու բան կա։ Երկու բառ ավելացնեմ։ Իլհամ Ալիևը պատահական չէ, որ նման հայտարարություն անում է, որովհետև թերևս իրավիճակին Իլհամ Ալիևը 2020 թվականի նոյեմբերի 10-ից հետո շատ ավելի լավ է տիրապետում, քան մենք ինքներս։ Նա, ցավալի օր են։ Պարոն Աթանեսյան, կրկին անչափ շնորհակալ եմ, որ միացաք մեզ, մեր հեռուստադիտողներին հիշեցնում եմ, որ կապ էինք հաստատել Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի, Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր, Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին նախագահ Վահրամ Աթանեսյանի հետ, նրա հետ քննարկում էինք կարևոր հարցեր, այդում նաև պետնախարար Գուրգեն Ներսիսյանի վերջին հայտարարությունը, որտեղ ինքը Ռուսաստանի և մյուս դերակատարներին կոչ է անում աջակցել, հորդոր պահանջ ներկայացնել Ադրբեջանի, սկսել բանակցություններ Արցախի հումանիտար ճգնաժամի շուրջ, այդ ու նաև այն վայրերում, որտեղ որ հնարավոր կլինի որոշում կայացնել, կամ Արցախի տարածքում ռուս խաղապահ կոնտինգենտի տեղակայման վայրում, կամ որևէ այլ անվտանգ տեղում։ Գրանք Կորնիձորի հատված։ Կորնիձորի հատված այցելությունները շարունակում են, կարծես դիվանագիտական ինչ-որ տուրիստական ուղղություն լինի, դիվանագետները գալիս են, գնում են, դիտարկում են, այլ հարց է, որ դրանք ըստ էության անօգուտ են ու 20-ից ավելի բեռնատաններ հիմա կանգնած են Կորնիձորի հատվածում անելաների վիճակում։ Այսօր էլ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեի Կասպրշիկն էր այցելել հումանիտար խցանման վայր, մի քիչ դիտարկել էր Կասպրշիկը, որ արդեն տասնյակից ավելի տարիներ գրաված է գործընթացներում, լուր հետևել էր Ադրբեջանի Ապորինյան ցակետին, հրաժարվել էր պատասխանել լրագրողների հարցերին, մի քիչ շփվել էր տեղի պաշտոնյաների հետ, հետաքրքրվել արդյոք միայն միակողմանի է թույլատրվում երթևեկությունը անցակետով, ու այս որոշ տեղեկատվությունը ճշտելով հեռացել էր։ Այս հարցը միակողմանի բացման հետ կապված, ամենայն հավանականությամբ բխել է Փաշինյանի երեկվա կառավարության նիստում հնչեցված հայտարարություններից հետո։ Երեկ կառավարության ղեկավարը նիստի ժամանակ հայտարարեց, որ հավաստի տեղեկություններ ունեն, թե Բաքուն պլանավորում է միջանցքը միակողմանի բացել, թույլ տալով ելք, բայց ոչ մի դեպքում Լեռնային Ղարաբաղ մուտք։ Ի դեպ, այսօր պլանավորված է նախկինում Հայաստան տեղափոխված բուժարումների հետ վերադարձը Արցախ։ Դեռևս այս մասին տեղեկություններ չկան, մենք հետևում ենք իրադարձություններին, փորձելով հասկանալ, ի վերջո մերոնք հետ են վերադարձել Արցախ, թե ֆարսը, որ կազմակերպել էր Հակարի կամրջի մոտ, ուրեմ շապոկնության պաստարի հետ կապված, իրականում նպատակուններ հետ թույլ չտալ ներս մտնել հայերին։ Պարզ չէ, Բաքուն թույլ տվել է մուտք, կամ թույլ տալու է մուտք գործել արցախցիներին հետ վերադարձի ժամանակ, թե ոչ, մենք սրա մասին կտեղեկացնենք, ու հարց է առաջանում, որքան կարող է այս իրավիճակը առհասարակ շարունակվել, ու ինչ քայլեր է ձեռնարկվում միջազգային հանրության կողմից, մասնավորապես ՄԱԿ-ի հովանու ներքո միջանցքը բացելու համար։ Երեկոյան Le Figaro-ն, ֆրանսիական Le Figaro պարբերականը հայտնեց, որ Ֆրանսիան պատրաստվում է բանաձև ներկայացնել ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, օգնելու Ադրբեջանի շրջապակման պատճառով սովամահության եզրին կանգնած Լեռնային Ղարաբաղի 120,000 բնակիչների։ Մանրամասները իհարկե չկային ու պարզ չէ, երբ է սա տեղի ունենալու։ Պարզ չէ նաև, թե սա կոնկրետ Փարիզի նախաձեռնությունն է, թե հենց Երևանն է ջանում Փարիզի միջոցով հասնել միջանցքի բացման։ Ֆրանսիական լրատվամիջոցը միայն ընդգծում է, որ 120,000 տղամարդկանց, կանանց և երեխաների կյանքը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ձեռքում է։ Ի դեպ, հաջորդ շաբաթ, ըստ Le Figaro-ի, Փարիզը և Ֆրանսիայի խոշոր
շրջանները մարդասիրական օգնությամբ ավտոշարասյուն են ուղարկելու Հայաստան, նշեմ, որ սա կլինի հումանիտար ֆրանսական օգնության արդեն երկրորդ մոտեցումը, քանի որ այս պահին էլ կորնիձորում խցանված է այդ թումև Փարիզի քաղաքապետի ու հայ համայնքի կողմից հավաքագրված հումանիտար մի քանի տոննա բեռը։ Միևնույն ժամանակ Արցախում չկա կոնսենսուս համաձայնության գալ Աղդամի ճանապարհի մասով։ Երեք Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը արցախցիներից մեկում հայտարարեց, որ Աղդամից օգտվելու համար նախապայմաններ պիտի լինեն։ Մեջբերեմ ուղիղ։ Լաչինի միջանցքն ամբողջությամբ բացում են, հավատանգության երաշխիքներն ամբողջությամբ իրենց տեղում են լինում, որևէ միջամտություն տեղի չի ունենում։ Լաչինի միջանցքով Լեռնային Ղարաբաղի քաղաքացիների տեղաշարժի մասով հետո մենք կարող ենք քննարկել կոմունիկացիաների բացման բոլոր հնարավոր տարբերակները, բայց Ադրբեջանն ակնհայտորեն դրան պատրաստ չէ։ Մեջբերմանավարտ, հիշեցնեմ, որ Բաքուն հիմա ակտիվ փորձում է նույնականացնել Աղդամի և Լաչինի ճանապարհները, ըստեղության իջեցնելով Լաչինի միջանցքի կարգավիճակը մինչև ինչ-որ ճանապարհի կարգավիճակի։ Իդեպ հենց ճանապարհը նշում են, անգամ մեր վրաց գործընկերներից մեկն է նշում այդպես, որ երկիչ հետո հարցազրույց կունենանք։ Հայտնի է նաև, որ կա մի ռուսական առաջարկ, ըստ որի ադրբեջանցիները պահանջում են բացել Աղդամով ճանապարհը, հետո խոստանում են 24 ժամ անց բացել նաև Լաչինի միջանցքը, մի խորամանկ, ֆանտաստիկ առաջարկ։ Սրանք Արցախ սրան իհարկե Արցախը չգնաց, քանի որ հստակ էր, որ Բաքուն զբաղվում է մանրուժուլիկությամբ կամ խարդախությամբ, ու Աղդամի գործարկումից հետո Լաչինի միջանցքի բացումը հաստատ չէր լինելու։ Դառնալով Ֆրանսիայի ջանքերին, անդրադառնալով նաև Մակրոնի պատասխաններին, որոնք հնչել են Լեպոնին տված իր հարցազրույցում, Մակրոնին հարցրել են. «Ինչ եք դուք անում Արցախի բնակչության համար հիմա»։ Ինչինի պատասխան Ֆրանսիայի նախագահը հայտարարել է, մեջբերեմ ուղիղ։ Մեր մոտեցումը հստակ է, մենք ցավում ու դատապարտում ենք, բայց այլևս դիվանագիտության ժամանակը չէ։ Մենք միշտ ասել ենք, որ կողմ ենք ժողովրդի ինքնիշխանությանը։ Լեռնային Ղարաբաղի հարցը բարդ է։ Ես չեմ կարող անդրադառնալ այս թեմային ամենասուր կողմերով։ Ֆրանսիան հստակորեն դատապարտեց 2020 թվականի պատերազմը և մի քանի մարդասիրական օգնություն կազմակերպեց։ Այսօր մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի Հայաստանի և Ադրբեջանի միջև հաստատվի տևական խաղաղություն և պաշտպանված լինեն ժողովուրդներն ու մշակույթները։ Այս խաղաղության պայմանագիրն անհրաժեշտություն է, բայց այն պետք է համապատասխանի միջազգային իրավունքին», ասել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Լրագրողը հարցրել է, արդյոք Մակրոնը Արցախում կատարվողը չի համարում ցեղասպանություն, ինչինի պատասխան Ֆրանսիայի նախագահը ասել է, որ ձեռնպահ կմնա այդ տերմինը հապճեպ գործածելուց, ու մատնանշել է, որ բացի այս ամենը, վտանգված է նախ և առաջ Հայաստանի սահման։ Զարմանալի է, թե ինչու Ֆրանսիայի նախագահը չի գործածել ցեղասպանություն բառը Արցախի պարագայում, չէ՞, հիմա շատերը կասեն, այ տեսեք, Մակրոնն էլ մեզ վրա դավաճանեց։ Բնավել զարմանալի չէ, որովհետև անգամ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Միրզոյանը չի գործածել այս եզրույթը ՄԱԿ անվտանգության խորհրդի նիստի հրատապ նիստի ժամանակ, որը հրավիրված էր ուրեմն Լաչինի միջանցքի բացման հարցում։ Մակրոնն էլ հայից հայ լինել չի կարող, թեպետ որոշ դեպքերում կարծես հայից ավելի նպաստ է իրեն պահում։ Ինչ ակնկալել ՄԱԿ-ից, կլինի բանաձև թե ոչ, ինչպես խոստանում են Լա Ֆիգարոյի հեղինակները, քննարկելու եմ իրավան Արա Ղազարյանի հետ տեսակապի միջոցով։ Պարոն Ղազարյանը կարծես արդեն մեզ միացել է, փորձեմ ճշտել գործընկերներիցս, արդյոք միացում ունենք պարոն Ղազարյանի հետ թե ոչ։ Այո, պարոն Ղազարյանի հետ միացում ունենք։ Շնորհակալ եմ անչափ, պարոն Ղազարյան, որ ժամանակ գտաք, միացաք։ Այսպես ֆրանսական կողմը հայտարարել է, ուշուտ ֆրանսական հայտնի պարբերականներից մեկն է հայտարարել, որ Ֆրանսիան պատրաստվում է գնալ բանաձևի հետևից ՄԱԿ անվտանգության խորհուրդ, առհասարակ հավանական համարում է, և ինչ ընթացակարգ կա առհասարակ սրա հետ կապված։ ՄԱԿ անվտանգության խորհրդի հրատապ նիստը կայացել է, սրանից անցել է արդեն ահագին ժամանակ, ոչ բանաձևի, ոչ հայտարարության մասին խոսք չկա։ Իրականում և մշտական, և ոչ մշտական, և հրավիրյալ մասնակիցների շրջանում կոնսենսուս չկա Լաչինի միջանցքի բացման հարցով, կային անգամ երկրներ, որոնք չէին ընդունում, որ կա Լաչինի միջանցք, և պնդում էին, որ պիտի գործի Աղդամով ճանապարհը։ Այս պարագայում, երբ հստակ երևում էր, որ կոնսենսուս անգամ հրատապ նիստի ժամանակ հնարավոր չի եղել ձեռք բերել, ինչ բանաձևի ընդունվան մասին է խոսքը, արդյոք Ֆրանսիան պիտի բոլորին խնդրի համոզի, որ այդ բանաձևին դրական քվեարկեն կողմերը։ Դե պետք է այս երևույթին արդեն, որ խնդիրը տեղափոխվել է անվտանգության խորհուրդ, մոտենալ ոչ թե որպես կալենդարի, ասենց ասեմ, այլ որպես պրոցեսի, որը դեռ երկար է տևելու։
Եվ դեռ ոչ թե մեկ, այլ մի քանի բանաձևեր կարող են ընդունվել, ոչ թե ամիսների ընթացքում, այլ տարիների ընթացքում. Անտանցյան խորհրդում կան պրոցեսներ, որոնք տասնամյակներ են տևում, ինչպես օրինակ Իսրայել և Պաղեստին հարաբերությունները, կամ ընդհանրապես իրավիճակը մերձավոր արևելքում. Այնպես որ ակնկալել հարցի շուտափույթ լուծում, իհարկե սխալ կլինի, բայց այն, որ արդեն Հայաստանին հաջողվել է կամ իրավիճակի լրջությունը ադրբեջանի ուղղությամբ տեղափոխվել է անվտանգության խորհուրդ և մեզ հաջողվել է, այսպես ասած, իրավաբանության մեջ, ոնց որ օգտագործվում է տերմինը բռնել խորհրդին, դա արդեն փաստ է, և ես կարծում եմ, որ ոչ թե մեկ, այլ ժամանակի ընթացքում, տարիների ընթացքում մի քանի բանաձևեր են ընդունվելու կամ առնվազն փորձեր են լինելու, եթե իհարկե 15 պետությունները կարողանան ի վերջո պայմանավորվել։ Այնպես որ այն, որ բանաձև ներկայացվել է, դրանում ես վստահ էի, ելնելով իրավիճակի խստությունից, դա ցեղասպանությունն է, որը մասնագիտական շրջանակներում արդեն սահմանվում է, որ տեղի է ունենում, անկախնայինց այնտեղ զոհեր կան թե չկան, կամ զոհերի քանակից, կամ մասշտաբայնությունից, և սա կրկին եկեք այս հարցին մոտենանք որպես երկարատիվ պրոցեսի, պատրաստենք որպես երկարատիվ պրոցեսի, որի միայն տեսանելի կողմ մենք տեսնում ենք նիստերով, իսկ հետ կուլիսային միջավայրում վստահ եմ այնտեղ անընդհատ բանակցումներ են դնում։ Շատ բարի, Մաղազարյան, 1954-ի հրադադարից հետո մեր ուժային բալանսի տեսանկյունից Հայաստանը հաղթական կողմ էր, ուներ ավելի բարենպաստ բնագծեր և հողի վրա և դիվանագիտական քաղաքական դաշտում, Ադրբեջանը հասավ 4 բանաձևերի ընդունման, ունես համար լավ, վատ, արդեն էական չի, դրանց մասին անդադար խոսել է 25 տարի շարունակ, բայց այդ բանաձևերը չեն լուծել իր խնդիրը Լեռնային Ղարաբաղում, իր խնդիրը լուծել է ռուս-թուրքական բանակը, այդ դեպքում լավ, թող եւս 20 տարի գնա այս գործընթացը, եւս 20 բանաձև էլ ընդունեն, որոնք Հայաստանում մենք ծափարություններով կընդունենք որպես հայանպաստ մեր կյանքում կամ արցախցիների կյանքում, դրանից ինչ է փոփոխվելու։ Այո, 4 բանաձևերը, որը մինչև նա հրապարակված են և իդեպ ընդունվել են միաձայն 15 անդամների կողմից, դրանք կարճաժամկետ լուծում չտվեցին Ադրբեջանին, բայց դրանք շատ կարևոր նշաձողեր սահմանեցին և դրա հիման վրա Ադրբեջանը 20-25 տարի կամ մոտ 30 տարի տարբեր հարթակներում կարողանում էր քայլ առ քայլ հասնել հաջողությունները, այսինքն ընդ բանաձևը ինքը որոշակի ոչ թե խնդիրը անմիջապես լուծում է, այլ վարքագիծ է փոխում միջազգային արենայում տվյալ պետության։ Հիմա բնականաբար դուք կտեսնեք, եթե բանաձևի նախագիծը մտնի անվտանգության խորհուրդ, Ադրբեջանը միանշանակ ոչ թե ոչ է ասելու բանաձևին, այլ փորձել է մանևրել, ինչպես շատ հաճախ նշել եմ, փորձել է ստեղծել այլ ընտրանքներ, դրանով նվազեցնելու հնարավոր բանաձևի ընդունման հանգամանքը, ազդելու որոշում կայացնողների որոշման վրա, ասենք Աղդամի ճանապարհը որպես հայելանման իրավիճակ օգտագործել, կամ գուցե ռազմական ավանտյուրայի գնա եւ այլ եւ այլ, բայց հարցը մնում է, կարևոր հարցը որ մնում է, մասնագետները արդեն նշաձողը սահմանել են այնտեղ տեղնում ցեղասպանություն, եւ այստեղ պարզ է, որ անվտանգության խորհուրդը չի կարող բավարարվել միայն կոնցեսիով ընդունված հայտարարությամբ, նույնիսկ եթե այս անգամ միայն հայտարարություն ընդունվեց, մեկ ամիս հետո ստիպված նորից պետք է հավաքվի, որտեղ այնտեղ տեղենում միջազգային հանցագործություն, որը սպառնում է տարածաշրջանի խաղաղությանը, իսկ անվտանգության խորհուրդը դա ամենաբարձր մարմինն է, որ կոչված են այդպիսի հարցեր լուծելու։ Այնպես որ Ադրբեջանում կարծես հասկանում են, որ այս պրոցեսը շարունակական է և դեռ երկար է տևելու։ Մաղազարյան, եւս մեկ հարց, վերջին մեկ տարվա ընթացքում ձեր դիտարկումները ինչի մասին են խոսում, ՄԱԿ անվտանգության խորհուրդը իր ինստիտուցիոնալ հզորությունների տեսանկյունից կորուստ գրանցել է թե ոչ։ Կորուստ է, այն որ ենթադրենք արտահայտչական միջազգային դատանի որոշումները հաճախ չեն կատարվում, կամ բանաձևերը մնում են թղթի վրա, չեն կատարվում, կամ դրանց կատարումը տևում է տասնամյակներ, դա կորուստ է, և բազմիցս քննադատվում է ՄԱԿ-ը, և անընդհատ մանավանդ ռուս-ուկրաինական պատերազմից հետո կարծիքներ են հնչում, որ պետք է փոխել կառուցվածքը ՄԱԿ-ի, մասնավորապես քլել 5 պետությունների ձեռքից վետո իրավունքը, որոնք իրենց ավելի բարձր են դասում, քան միջազգային իրավունքը, հենց վետոյի կիրառումը ինչ է, ըստ էության օրենքի գերակայությունը ոտնարելը, այսպես կոչված բոլորը հավասար են, բայց 5 պետությունները ավելի հավասար են։
Բայց միևնույն ժամանակ կա նաև հակառակ կարծիքը, որ անկախ այդ կորուստներից, ձեր նշած, գոնե այս համակարգը ապահովում է որոշակի կայունություն, որոշակիություն, գոնե քաոս չկա։ Իսկ եթե մենք հիմա քանդենք այս համակարգը, գուցե չկարողանանք ստեղծել նորը և առաջանա քաոս։ Սա այլ հակադիր կարծիքն է։ Եվ նաև կա կարծիք, որ նույնիսկ նոր համակարգ ստեղծելու համար էլի պետք է այս հինգ պետությունների ըստ էության կարծիք, որսի վետո չկիրառվի։ Այնպես որ, այո, ՄԱԿ-ը շարունակ կրում է կորուստներ, բայց միևնույն ժամանակ որևէ բանաձև, որ ընդունվում է, հետագա զարգացումները արդեն այդ բանաձևի շուրջն են պտտվում, այսինքն նշաձող է սահմանությունը։ Այնպես ինչպես արդարության միջազգային դատարանը ասաց կես տարի առաջ, որ Լաչինի միջանցքը փակել։ Վերջ, դրանից հետո արդեն այդ միտքը մտավ շրջանառության մեջ և այլևս ոչ մեկը կասկած տակ չի դնում, բացի Ադրբեջանից, որ Լաչինի միջանցքը փակել։ Եվ դրա շուրջ ինչու ոչ մեկը կասկած տակ չի դնում, որ Լաչինի միջանցքը փակել։ Օրինակ Բրազիլիան իր հայտարարության մեջ առհասարակ Լաչինի միջանցքի բացման մասին չեն խոսում, Լաչինի միջանցքի մասին խոսքել չկա, Լաչինի միջանցքը այլևս վերածված է ճանապարհի, որը նույնականացվում է Աղդամի ճանապարհի հետ, ասել է, թե Լաչինի միջանցքի կարգավիճակի կորստի խնդրի առաջ են կանգնած, ինչի ցստեյությամբ բխեցվում է Արցախի կարգավիճակի հարց։ Այո, Ադրբեջանը մանևրեց, ստեղծելով Աղդամի ճանապարհի այդ տեսլականը, դրանով նվազեցրեց, փորձում է հակակշիռ ստեղծել Լաչինի միջանցքի, բայց եթե դատարանը սահմանել է որևէ բան, դա արդեն մնում է որպես փաստ և ապագայում ընդունվելի փաստաթղթերը, որոնք նաև իրավական փաստաթղթեր են, բանաձևեր, դա միայն քաղաքական փաստաթղթեր չէ, չի կարող ավելի նվազ որևէ ճշմարտություն սահմանել, քան արդեն միջազգային, արդարության միջազգային դատարանի կողմից։ Այսինքն նշաձողը սահմանված է և բոլոր հետագա աշխատանքները արդեն պտտվել են, անկախ այնց Աղդամի ճանապարհը կլինի թե ոչ, Լաչինի ճանապարհը պետք է բացի, որտեպ կա դատանի որոշում վերաբերյալ։ Շատ բարի, արդյոք Հայաստանի Հանրապետության կողմից խնդիրը բացառապես հումանիտար դաշտ տանելը չի սղում մանևրի մեր հնարավորությունները ըստ ձեզ, այդ թվում նաև իրավական առումով, ես առաջին հերթին իրավական առումով եմ ասում։ Իրավական առումով միակ հնարավոր տարբերակը արդարության խորհուրդ հարցը մտցնելը մարդու իրավունքի բաղադրիչով է։ Ղարաբաղի անկախության բաղադրիչով հարցը գուցե չմտնել օրակարգ, իսկ եթե մտնել, վստահ եմ կբավարարվի միայն քննարկումով, դա կլինի Ադրբեջանի ախտանակը և մենք վերջնականապես կթաղենք այդ գաղափարը։ Միջդեռ մարդու իրավունքի բաղադրիչը, մանավանդ եթե խոսքը վերաբերում է ցեղասպանությանը, դա միշտ աշխատող է։ Այո, պետությունները մանևրում են, պետությունները չեն քվեարկում կամ ընդհանրապես գուցե ձեռնպահ մնան և այլ և այլ, բայց հարցը մնում է բաց։ Դրանով է այս ունիվերսալ սկզբունքը ուժեղ, մարդու իրավունքների գաղափար, և դա մյուս կողմից միակ հնարավոր տարբերակն էր, որտեղ Հայաստանը կարող է հույս ունենալ, որ կարող է դաշնակիցներ ունենալ, որովհետև որևէ պետություն չի կարող արդարացնել կամ այլ կերպ աջակցել մի երևույթ, որը կոչվում է ցեղասպանություն, այսինքն նույնիսկ 15 պետությունները, որոնց կողմ քվեարկելը բանաձևին կարող է հակասել իրենց ազգային շահին, իրենք էլ են խիստ դժվար վիճակի մեջ հայտնվելու, թե իսկապես իրենք կողմ քվեարկեն թե ոչ, որովհետև դեմ քվեարկելով նշանակում է իրենք մասնակցում են ցեղասպանությանը, ինչպես հիմա հետին հայացքով այդ մասին խոսում են Բոսնիայի 94 թվականի, Դարֆուրի 93 թվականի դեպքերի մասին։ Բողոզեն, հայկական կողմը երկու վերջին նիստերի ժամանակ, մեկը սովի վերաբերյալ, մեկը արդեն մեր կողմից հրավիրված նիստի ժամանակ չօգտագործեց ցեղասպանություն եզրույթը։ Նախորդ սովետ կապված քննարկման ժամանակ Հայաստանի ներկայացուցիչը փոխարտ գործնախարարը օգտագործեց մասսայական վայրագություն եզրույթը, որտեղ եթե ես չեմ սխալվում, իրավական եզրույթ չէ, եթե ես սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղեք։ Ապա Արադ Միրզոյանը խոսելով արդեն հումանիտար աղետի մասին Արցախում եւս չօգտագործեց գոնե թե էթնիկ զտում եզրույթը, որը կարծում եմ ավելի նվազ վտանգավոր է, քան ցեղասպանությունը, որտեւ ցեղասպանությունը արդեն կոնկրետ հանցագործություն է եւ կատեգորիա է։ Սրանցից որևէ մեկը չօգտագործեց։ Արդյոք սա ինքնին չի դարձնում մեզ ծաղրի առարկա, երբ մենք խոսում ենք Երևանի ներսում
կարավիսան իստերի ժամանակ, որինակ ծեղասպանությունների և էտնիկ զտումների մասին, ասում ենք, որ արցախը կանգնած է աղետի առաջ և նպատակն է Ադրբեջանի պարզապես արցախայրից է ի Առաջում Հայաստանը այո դեռ բավարարվում է որոշում չկայացնող մասնագետների կարծիքով, ուշացում դարձնենք, որ օգոստոսի 7-ին նաև ընդունվել է մեկ այլ կարծիք, ՄԱԿ-ի մարդու իրավունքների հարցերով հանձնան ժողովի անկախ փորձագետների կողմից ընդունվել է կարծիք, որի մասին քիչ է գրում Հայաստանում, որի կարծիքը բոլորը համարում են անաչար կարծիք, որոնք նույնպես ցեղասպանություն բառը չեն օգտագործել, բայց օգտագործում են հումային պահանջ։ Չեմ կարծում, սա քաղաքականություն է, առայժմ դեռ մասշտաբայնությունը այնպիսին է, որ դեռ այդ մարմինները չեն շտապում ցեղասպանություն եզրույթ օգտագործել, բայց ելնելով ՄԱԿ-ի կանոնադրությունից, այն իրավիճակը, որ այսօր տիրում է Արցախում, արդեն պարտավորեցնում է բոլոր պետություններին գործել։ Եվ 10 օր հետո արդեն կարող է օգտագործվել այդ տերմինը արդեն ավելի բարձր մակարդակով, այդում նաև արտաքին գործերի նախարարության կամ նախարարի շուրթից։ Հիմա գուցե ինչ-ինչ դիվանագիտական կամ բանակցությունների հեռանկարներից ելնելով են դեռ առայժմ որոշել չօգտագործել այդ տերմինը, բայց մյուս կողմից հենց Հայաստանն է շրջանառության մեջ դրել այդ տերմինը այլ ուղիներով և արդեն արձագանքները գալիս են։ Նաև ուշացում դարձնենք, որ իրավիճակը ամեն օր փոխվում է, և մի քանի օր հետո ավելի վստահաբար կարելի է ասել, որ այն ինչ որ կատարվում է ցեղասպանությունը, քան ասենք 15 օր առաջ։ Իհարկե համատությունը գուցե տեղին չէ, որովհետև մարդիկ տանջվում են Արցախում, բայց իրավաբանության մեջ և քաղաքական բանակցություններում զուտ օգտագործել համարժեք ստեղծված իրավիճակին համարժեք տերմինը երբեմն կարևոր է։ Բարո ղազարեն, ամփոփելով, ստացվում է, որ մենք սպասում ենք, որ Արցախում ոչ թե 1 հոգիս համայությունից զոհվի, այլ ասենք 10, 15, 20 կամ 100 հոգի, հենց այդ ծայրահեղ իրավիճակը արդեն բնորոշելով որպես ցեղասպանություն, ճիշտ ընկալեցի։ Ամբողջ միջազգային իրավունքն է լի նման մտքերով, որ դուք արտահայտեցիք, ցավոք դեպքերի մասշտաբայնությունը, թվերը, ինտենսիվությունը, արագությունը երբեմն որոշիչ են լինում քրեական իրավունքում երևույթները բնորոշելու համար, պատրիազմական անցագործները այլ բան են, մարդկության դեմ ուղղված անցագործները այլ բան են, բայց միանշանակի, ինչպես նշել է պաշտոնատու դատախազը, որ անպայման չէ, որ մեջ հետով սպանություն լինի և անպայման չէ, որ մասսարական զոհեր լինեն, եթե կա այդ ամենի իրական և անխուսափելի վտանգ, դա նույնպես պետք է համարել, որ մենք մի պահ տեխնիկական խնդիր ունեցանք, պարոն Չեչելաշվիլին միացավ, պարոն Ղազարեն կվերադառնաս իմ գործընկերների ճշտեմ, պարզապես, թե կապը ընդհատվել է։ Կապը ընդհատվել է, քանի որ սա իմ վերջին հարցն էր պարոն Ղազարյանին, ըստ էության ես նրա պատասխանը հասկացա, պարոն Ղազարյանը փորձում էր ասել, որ այո, եթե իրավիճակը սրվի, բարթանա, ապա վաղ թե ուշ սա իրապես ընկալվելու է որպես ցեղասպանություն և այս հանցագործությունը ընկալվելու է միջազգային հանրության կողմից ևս որպես պատերազմական գուցե հանցագործություն կամ հանցագործություն մարդկության դեմ, և ըստ էության մենք գնում ենք այդ ճանապարհով, մենք գնում ենք ցավալիորեն գնում ենք այդ ճանապարհով, այդ փշոտ ճանապարհով, պարզապես փաստորեն ստացվում է մեկ սովամահ եղած անմարդը աշխարհի համար շատ քիչ է, որովհետև աշխարհում տասնյակ հազարավորներն են սովից մահանում, և արցախցի մի սովամահ եղած մարդը այդքան կարևոր չէ միջազգային հանրության համար։ Հետևաբար այո, մենք հետևում ենք իրադարձություններին, ցավալիորեն մենք գնում ենք ծայրահեղ բաների հետևից, փորձում ենք ծայրահեղի միջոցով լուծումներ գտնել, որտեղ երևի այլ ընտրանք չկա, այլ հարց է, որ Ադրբեջանի Հանրապետությունը ինքն իր ոտքին կկրակի, թե չի կրակի, վերջո Ադրբեջանի բռնապետ Իլհամ Մեհրիբանի Ալիևն էլ իվերջո անխելք չէ, և երբ որ մասսայական սովամահությունները Արցախում սկսեցին, մենք երբեք չենք կարողանա իմանալ, թե ինչ մանևրի կդիմի Ադրբեջանի Հանրապետության ղեկավարը, իվերջո արդեն այսօր պետնախարար Գուրգեն Ներսիսյանն է
հայտարարել, որ իրենք իմ են Ռուսաստանի դաշնությանը և այլ պատասանատու դերակատարներին, որպեսի որքան հնարավոր է շուտ բանակցություններ կազմակերպեն Ադրբեջանի հետ ավտանգ տարածքում։ Պարոն Արաղազարյանի հետ հուսամ կհանդիպենք արդեն հաջորդ անգամ եթերում, իսկ այժմ շատ չեղվելով թեմայից, Բաքու Մլաչինի միջանցքի բացման հարցով ևս մեկ հարցազրույց ենք ունենալու, կապեմ հաստատելու այս անգամ արդեն Թբիլիսի Զրուցակիցս լինելու է Ռուսաստանի Դաշնությունում Վրաստանի նախկին դեսպան դիվանագետ Վալերի Չեչելաշվիլին, որը նախորդին ծավալուն հարցազրույց էր տվել մի տարածաշրջանային ալիքի, խոսելով հենց այս թեմայի շուրջ։ Նրա պնդմամբ ՄԱԿ անվտանգության խորհրդի նիստը ուղղակի հայ-ադրբեջանական դիվանագիտական պատերազմ էր, որը ավարտվեց զրո արդյունքով։ Չեչելաշվիլին նշում է նաև, որ լավ է, որ ՄԱԿ անվտանգության խորհրդին չէր մասնակցում Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը, քանի որ վերջինիս ներկայությունը նիստը առհասարակ վերածելու էր փոխադարձ շատ կտրուկ բանավեճի կամ վիրավորանքների միաժամանակ Բայրամով մակարդակում։ Ու վրաց դիվանագետի խոսքից կարծես ստացվում է, որ կարիքը չկա արգենալ ՄԱԿ անվտանգության խորհուրդ և հրավիրել նիստ, քանի որ այս բացառեց կողմերի միջև ձեռք բերված դրական տեղաշարժի հետագա ընթացքը, այն է հայկական կողմը խոչընդոտեց դրան։ Այս նիստը ըստ դիվանագետի հավելի շատ վնասեց իրապես, քան օգտակար եղավ, ստացվում է, որ Հայաստանն է կրկին մեղավոր, որ նիստը հրավիրեց, եթե չհրավիրեր, ձեռք բերվածը գուցե հնարավոր լինել զարգացնել և խաղաղության պայմանագիրը կնքվեր արդեն մինչև տարեվերջ։ Հիմա կա փաստատեմ Թբիլիսի նրան հանձնարարությանը հարցնելու, թե պետք էր արդյոք նիստը անցկացնել, թե ոչ, իսկ մինչ կապկա հաստատենք Թբիլիսի, առաջարկում եմ կարճ դատարից հետո վերադառնալ տաղավար։ Երեք 319,000 դրամ հատուկ գին Eco4S24F կաթսայի համար։ Մինչև սեպտեմբերի 30-ը Իդրիալ համակարգից ջերուցման համակարգ ձեռք բերելիս ստացեք 319,000 դրամ հատուկ գին նշված կաթսայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Բաքսի 20 տարի Հայաստանում։ Երբ գալիս է սեպտեմբերը, ինչպես միշտ, գնիր Գերշահավետ և որքան շատ, ստացիր այդքան շատ նվերներ։ Օգոստոսի 25-ից 31-ը կատարելով մի քանի տեխնիկայի գնում կստանաք նվերներ և որքան շատ գնեք, այդքան շատ ու առավել արժեքավոր նվերներ կստանաք։ Սեպտեմբերը մոտ է և ժամանակն է գնել այն ամենը, ինչի կարիքը կա թե նոր ուսումնական տարում և թե առհասարակ կենցաղում ու գնելով Շահավետ գնով դեռ ստանալ նվերներ։ Հիշեք նաև, որ ցանկացած գնորդ ստանում է կտրոն և մաստակցում է միանվակ 1,000,000 դրամի նվերների գովազդային խաղարկությանը։ Համեցեք Երևանի, Էջմիածնի, Արմավիրի և Չարենցավանի մեր մաստաճյուղեր։ Էլդորադո, Շահավետ։ Տղես, թիմում եմ, քեզ համար սմարթֆոն եմ ընտրել, շատ նորավոճ է։ Լավն է, հզոր։ Տեսախցիկն էլ շատ լավը, կֆիքսես բոլոր կարևոր մանրուքները։ Հա, այս հոնորի հետ նաև մեծ ականջակալներ են տալիս։ Honor 90 Lite, նորագույն սմարթֆոն ամսական սկսած 2050 դրամից, ներառյալ մեծ ականջակալներ և TeamTalk փաթեթ, հատուկ սոցցանցերից օգտվելու համար։ Նորագույն սմարթֆոնները Team-ում են։ Շարունակում ենք աշխատել առաջինի ուղիղ եթերում։ Վերջին լուրերը իմացեք, առաջինի եղեք տեղեկացված։ Մենք գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին դրատվականի ուղիղ եթերում։ Տեղեկացված եղեք առաջինը, առաջինի հետ և առաջինի միջոցով։ Մենք շարունակում ենք եթերը։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Առաջին՝ միակ անկախ համահայկական տեղեկատվական վերլուծական լրատվամիջոցը։ Դեռ 7-րդ դարից ստեղ ապրում են մարդիկ, բնակավայր է եղել։
մենք ուզում ենք, որ մեր գյուղը ավելի լավ իմաստներով առանձնանա, չգիտեմ, իր կոլորիտով, մարդկային որակներով, մարդկային արժեքներով, ոչ թե պատերազմով։ Մի ժամանակ կար, որ ամեն օրվա կրակոցի դադարը կասկածել էր թվում։ Մտածում ենք, էս ոնց են կրակում, կարող մի բան են չի։ Հիմա Հայաստանում տեղի ունեցող այս քաղաքական իրավիճակներից, սահմանազատում, սահմանագրտում, մեզ համար շատ բան դեռ անորոշ է։ Դժվար է բիզնես ներդրումներ անել ու ինչ-որ նոր գործեր սկսել։ Որպեսզի հետագայում լուծումները ավելի ցավոտ ու ավելի անսպասելի չլինեն, պետք է պատրաստ լինել ամեն ինչի։ Այսպես կապ ենք հաստատում Թբիլիսի է զրուցելու եմ Ռուսաստանի Դաշնությունում Վրաստանի նախկին դեսպան դիվանագետ Վալերի Չեչելաշվիլի հետ։ Գոսպան Չեչելաշվիլի, большое спасибо, что нашли время и присоединились к нам в прямом эфире. Господин Чичелашвили, в одном из своих последних интервью вы утверждали, что заседание Совбеза ООН на самом деле не принесло никакой практической пользы сторонам. Считаете ли вы, что армянская сторона вообще не должна была созывать срочное заседание Совета Безопасности, поскольку она не принесла никакого практической пользы стороны и процессу вообще мирному процессу между Арменией и Азербайджаном? Спасибо большое за приглашение. Рад возможности опять выйти на вашу телеаудиторию, которую я с удовольствием приветствую. Да, я внимательно смотрел за заседанием Совета Безопасности ООН от 16 августа, потому что, ну, это было очень важное заседание там. Если кому-то, кроме Азербайджана и Армении, нужен мир в регионе, это Грузии, потому что мы прямо зависим от того, какие взаимоотношения будут между двумя нашими добрыми соседями. Ну и, к сожалению, конечно, мы слышали все выступления, все 15 представителей, как постоянных членов, так и временных членов Совета Безопасности, а также там были приглашенные, ну, министр иностранных дел Армении, представитель Азербайджана, представитель Европейской комиссии, представитель Турции выступали. Ну и, к сожалению, это все закончилось, значит, ничем. Председатель просто сказал, что у него нет больше в списке выступающих, и на этом закрыл заседание. Какой можно сделать основной вывод? Можно сделать вывод следующий, что фактически мы наблюдали дипломатическую войну между Арменией и Азербайджаном на площадке Совета Безопасности. Эта дипломатическая война никому успеха не принесла, но ресурсов было затрачено очень много. Я немножко знаю, как работает система ООН. Это означает, что со всеми 15 постоянными и временными членами Совета Безопасности были очень интенсивные переговоры как со стороны Армении, так и со стороны Азербайджана. Каждая сторона убеждала страны в своей правоте. Все это закончилось ничем. Теперь как итог. Значит, огромный ресурс дипломатически потрачен. И сказать, что это ничем не закончилось, это ничего не сказать, потому что, в принципе, это, я думаю, отбросило назад мирный процесс, потому что это обсуждение не прибавило доверия между сторонами. Поэтому вот те позиции, которые в мирном процессе были достигнуты Арменией и Азербайджаном, теперь, наверное, им предстоит еще восстановить. А это упущенное время, упущенный ресурс. Я думаю, что это, в общем, не самый рациональный путь, по которому сегодня можно идти. То есть вы считаете, что армянской стороне не следовало идти в Совет Безопасности ООН? Нет, я думаю, что это право каждой страны, и это понятно, что проблема Карабаха – это очень важная проблема, и понятно, что Ереван и Министерство иностранных дел, правительство эта проблема беспокоит. Да, проблема неоднозначная, по-разному освещается
по-разному оценивается. Но я думаю, что если бы идти туда, то надо было идти с надеждой на то, что будет какое-то решение, которое продвинет ситуацию в позитивном ключе. Если нету такой убежденности, то это время и напрасно потраченный ресурс, который требует восстановления, в том числе и на переговорном треке. Вот. И это сегодня очень большая роскошь, расходовать ресурсы вот таким образом. Ну, я так думаю. В своем интервью господин Чичалашвили, говоря уже по открытию Лачинского коридора, вы заявили, что для доставки помощи армянам Нагорного Карабаха нужно использовать все дороги, в том числе и дорогу через Агдам. Вы упомянули также предложение Баку о том, что если Агдамская дорога будет задействована, то через 24 часа будет задействована и Лачинская дорога, Лачинский коридор в этом случае. Вы, кажется, считаете, что все это предложение из Баку рациональным. Вы действительно думаете, что Алиев через 24 часа открыл бы Лачинский коридор? Разве вы не считаете, что это, ну, как бы, какая-то мелкая хитрость со стороны Баку? Вот обещать, что будет открыто через 24 часа, в том числе и Лачинский коридор, и с этой просьбой открывать уже Агдамскую дорогу? Ну, во-первых, я считаю, что если действительно население Карабаха сталкивается с такого качества гуманитарными проблемами, которые могут закончиться там летальными исходами и так далее, то в первую очередь надо обеспечить первоочередные, так сказать, потребности тех людей, которые там живут в Карабахе. И если для этого решения потребуются какие-то нетривиальные подходы, в том числе и использование новой дороги, что предлагает Азербайджан через Агдам, то в первую очередь надо снять вот эту остроту этой проблемы, каким бы образом это ни представлялось возможным, использовать любые для этого средства, в том числе и Агдамскую дорогу. Теперь, что касается заявления, значит, мы слышали это заявление от представителя Азербайджана, что после того, как начнет работать Агдамская дорога, в течение 24 часов, значит, откроется и Лачинская коридор. Как откроется, каким образом, какие грузы будут проходить там, какие грузы будут проходить в Агдаме и так далее, это второй вопрос. Но у меня нет никаких оснований, так сказать, не доверять азербайджанским дипломатам, которые с высокой трибуны Совета Безопасности это говорят. Но во всяком случае, для того, чтобы проверить, так это или не так, надо в этом убедиться. А для этого надо снять остроту ситуации. И единственная сегодня для этого возможность – это Агдамская дорога. Может быть, завтра появятся другие возможности, будут предложены другие решения. Но сегодня ситуация состоит таким образом. Мы к этому еще вернемся, если вы не против. В своем интервью с Гелой Ивасадзе, я сегодня просто смотрел все интервью, вы утверждаете, что армянская сторона, не должна забывать, что есть еще один коридор. Речь идет о проходящей через Мэри железной дороге, которая, согласно соглашению от 9 ноября, должна связывать Азербайджан с Нахичеваном. Почему вы называете это коридором? Это, Баку пытается представить проходящую через Мэри железную дорогу как коридор с целью получения от Армении дороги экстерриториального значения. Наконец, ни в одном из документов нет термина «мегрийский коридор», хотя Баку всегда называет этот так называемый коридор Зангезурским. А термин «лачинский коридор» есть. Пожалуйста, объясните разницу между коммуникацией и коридором для наших телезрителей. Ну, во-первых, мне очень приятно, что вы смотрите мои передачи с Гелой Ивасадзе. И спасибо вам за то, что вы внимательно отслеживаете это и задаете вопросы. Теперь я буду знать, что мне придется разъяснять свои позиции еще в вашем эфире. Значит, но смысл заключается в том, что в дипломатии есть такое понятие, на чем это один из принципов дипломатии, это принцип взаимности. И принцип взаимности здесь заключается в том, что принцип экстерриториальности или принцип неэкстерриториальности, он должен использоваться взаимно. И в отношении территорий или коридоров, или путей, как хотите это называйте, которые идут по армянской территории и по азербайджанской территории. В документе от 9-10, там некоторые говорят 9-го, некоторые 10-го, потому что это там на рубеже этих дней было подписано, там говорится о том,
что должно быть обеспечено свободное перемещение людей и грузов из Армении через Лачинский коридор в Карабах и из Азербайджана, из его западных областей, через армянскую территорию в Нахичевань. Причем тут ответственность на себя берут миротворческие так называемые войска, а там ФСБ России, которая и так контролирует, в принципе, вот этот регион, потому что она контролирует соответствующий участок армяно-иранской границы. Вот. Поэтому, если иметь в виду этот основополагающий принцип, принцип взаимности, то взаимные допуски через свою территорию по принципу экс- или неэкстерриториальности должны принимать эти решения, соответственно, правительство Армении и правительство Азербайджана. Поэтому я считаю, что если говорить о развязывании комплексе всех вопросов, то надо иметь в виду все договоренности и все коридоры или дороги, как хотите это называйте. Но открывать только там одну часть, а вторую часть не открывать, ну, так не получится, я думаю, потому что, ну, есть основополагающие принципы, и причем, так сказать... Господин Чичилашвили, просто понятно. Есть Нагорно-Карабахский конфликт, а Нахичеванского конфликта не существует. Я и не говорю, что есть Нахичеванский конфликт. Я говорю о том, что точно так же, как армянское правительство заинтересовано в том, чтобы был беспрепятственный доступ в Карабах, грузов и людей, точно так же заинтересован Азербайджан, чтобы у него был беспрепятственный доступ через территорию Армении на Хичевань. Потому что это, ну, так же важно для азербайджанской стороны, что, что, как что и для есть вас беспрепятственный важно, то, чтобы... доступ? Еще раз. Что есть беспрепятственный доступ? Армянская сторона говорит, что она готова открыть все коммуникации, абсолютно все. И Армения, ну, так значит, принимает территориальную целостность Азербайджана в 86600 квадратных километров. В том случае, когда азербайджанская сторона цифру армянской территориальной целостности 29,8 не разглашает никак. Ну, я слышал много раз, когда азербайджанская сторона подтверждала свою приверженность территориальному принципу территориальной целостности Армении именно в контексте вот этой цифровой дипломатии, как я называю, 29600 или 800, там по-разному говорят, ну, это сейчас не суть, важно. Вот, но по-другому, так сказать, это и не решится, потому что кроме того, что есть вот эта цифровая дипломатия, есть еще документы, на которые ссылаются обе стороны, да, это документы, например, Алма-Атинская декларация или те границы, с которыми были приняты эти два государства, так же, как и Грузия, кстати, в Организацию Объединенных Наций, в Организацию по безопасности и сотрудничеству в Европе. С этими границами они стали членами Совета Европы, с этими границами они стали членами Черноморского экономического сотрудничества. И, кстати, СНГ тоже, где одновременно находится сегодня и Армения, и Азербайджан. Поэтому принцип территориальной целостности – это основополагающий принцип. Вот, никто не подвергает сомнению тот факт, что, значит, Лачинский коридор – это территория Азербайджана, потому что озвучены, в конце концов, эти цифры, это цифровая дипломатия, что точно так же не подвергается никакому сомнению, что территория, которая лежит между Азербайджаном и Нахичеванской автономной республика, это территория Армении. И это, опять же, принцип взаимности, от которого отказаться в контексте признания друг друга территориальной целостности не представляется возможным. Сегодня во французском «Фигаро», сейчас опять про Совбез ООН, была опубликована статья, в которой автор сообщил, что Париж скоро выступит с требованием принятия резолюции по поводу Лачины. Резолюция будет касаться открытия Лачинского коридора и гуманитарной катастрофы в Нагорном Карабахе. Как вы думаете, будет ли вообще принята подобная резолюция? Ну, я думаю, слово «требование», если я правильно вас услышал, вы сказали «требование», да, с требованием. Если я правильно услышал вас, то слово «требование» – это не то слово, которое может оперировать одна, даже такая важная страна и постоянный член Совета Безопасности, как Франция, в отношении четырех других
членов Совета Безопасности и еще 10 членов Совета Безопасности, голоса которых тоже нужны для того, чтобы утвердить какую-то резолюцию. Поэтому Франция – это очень важный глобальный игрок, она может представить свои предложения, но обычно эти предложения сначала обговариваются. И без того, чтобы получить согласие всех 5 постоянных членов Совета Безопасности и по крайней мере 5 из остальных 10 временных членов Совета Безопасности, для того, чтобы резолюция была принята. Потому что для принятия резолюции нужно 2/3 голосов, плюс, включая, так сказать, все 5 голосов постоянных членов Совета Безопасности. Если эта резолюция не будет заранее согласована, то она и не будет вынесена на голосование. И, собственно, я думаю, что сейчас мне представляется это очень малоперспективным. После того, как прошло, сколько уже прошло, сегодня у нас 9 дней уже практически прошло после заседания, теперь после 9 дней, что могло измениться такого, чтобы все те страны, а мы же не знаем, кто поддерживал или не поддерживал, мы можем только догадываться об этих кулуарных переговорах, которые были на площадке Совета Безопасности, что могло измениться в позиции тех стран, которые тогда не соглашались, и почему они должны согласиться сейчас, как вы сказали, с требованием Франции. Но это очень интересная ситуация, немножко необычная для Совета Безопасности. Посмотрим, Фигаро – это очень серьезный ресурс, да, который, это не желтая пресса, я думаю, что у них есть свои источники в Кедорсе. Как будет развиваться ситуация, посмотрим. Я не исключаю, что, может быть, там это какое-то, например, заявление, с которым выступит текущий председатель Совета Безопасности. Такое тоже может быть. Но, честно говоря, перспективы резолюции, обязывающей стороны к выполнению резолюции Совета Безопасности, такие перспективы мне не кажутся слишком реальными сегодня. В любом случае, времени очень мало, люди реально голодают. В том же самом интервью, кстати, отвечая на вопрос о том, что нужно предпринять для предотвращения голода в Нагорном Карабахе, вы сказали, что та сторона, которая больше всего обеспокоена этой гуманитарной проблемой, должна использовать все имеющие под рукой средства для предотвращения голода. Затем вы снова намекнули, что армянская гуманитарная колонна, припаркованная в начале Лачинского коридора, должна войти в Арцах по той дороге, которую на данный момент можно использовать, скажем, по Ахдаму. Вы действительно думаете, что Азербайджан, искусственно создавший этот гуманитарный кризис, действительно хочет оказать помощь армянам Нагорного Карабаха, если этот кризис само по себе был создан со стороны Баку? Вы все время спрашиваете, действительно ли я думаю то, что я говорю. Так для того, чтобы, так сказать, прояснить ситуацию, я скажу вам прямо, что то, что я говорю в любых эфирах, каких бы я ни говорил это, я действительно говорю то, что я думаю. Теперь по отношению, так сказать, к решению вопроса острой необходимости, да, которая есть там в Карабахе сегодня. Я не знаю в действительности, как остро там стоит вопрос. Но если вопрос стоит остро, то нельзя этим вопросом спекулировать и говорить о том, что вот через эту дорогу мы можем туда пройти, а через эту дорогу мы туда не пойдем принципиально. Если люди действительно там голодают, и у них острая потребность в получении медикаментов, продовольствия и так далее, надо сначала снять остроту этого вопроса для того, чтобы обеспечить базовые условия нормального существования населения Карабаха сегодня. И никто не запрещает Армении, например, оставить вопрос Лачинского коридора в переговорной повестке дня. Армения всегда может, это ее естественное право. Но я говорю, что если сегодня реально есть проблема, если есть возможность эту проблему снять через Агдамскую дорогу, это надо воспользоваться этим, потому что люди, которые там требуют и ждут помощи, они без этой помощи, в конце концов, остаются уже в течение вот этого периода, когда колонна с гуманитарной помощью стоит у КПП на Лачине. А если бы она пошла через Агдамскую дорогу, сегодня бы эта острота уже была снята. Вот это я говорил там, и это я сейчас говорю здесь, уважаемый вашей аудитории. Господин Чичелашвили,
Азербайджан создает гуманитарные проблемы само по себе, а потом предлагает решать эти гуманитарные проблемы. Это правильный путь к тому, чтобы решить проблему с Нагорным Карабахом? Значит, я думаю, что эти вопросы вам лучше адресовать азербайджанской аудитории, тем людям, которые там принимают решения. Я пытаюсь сейчас предложить, как можно снять остроту вопроса, которая стоит сегодня в Карабахе, и решить этот вопрос, чтобы люди не страдали. А затем путем дипломатических переговоров и усиление ростков того доверия, которые появились в Вашингтоне и в Брюсселе, работать над тем, чтобы получить устойчивый, стабильный мир с перспективами развития как для Армении, так для Азербайджана, так для всего Южного Кавказа. Вот. А понимаете, у вас свое представление о том, что делает Азербайджан, у Азербайджана свое представление о том, что делает Армения. Это очень сложный клубок взаимоотношений, и в течение нескольких минут нашего эфира, поверьте мне, мы развязать этот клубок не сможем. Если бы мы это могли сделать, мы бы, наверное, получили Нобелевскую премию мира. Господин Чичелашвили, вот об этом же я и говорю, о доверии между сторонами. Это самое важное. Скажем, президент Азербайджана в своем интервью Евроньюзу заявил, все, кто подчиниться властям Азербайджана, могут остаться в Карабахе. Все, кто не может смириться с этим, должны уйти. Вот скажем, когда Абхазия и Южная Осетия вернутся в Грузию, Тбилиси также поступит с осетинами и абхазами. Власти Грузии также попытаются, скажем, похитить осетин и абхазов на основании ложных и, скажем, сфабрикованных обвинений. Ну как тут может быть доверие в этом случае? Ну вообще вопрос доверия — это очень сложный вопрос. Наверное, основной вопрос и то, что было утрачено в течение более чем 30 лет, пока, ну мы помним, да, когда начался конфликт вокруг Карабаха, это 88-й год или 89-й, это еще времена СССР, да? И в течение всего этого времени, значит, и Армения, и Азербайджан, они прошли через очень, очень болезненные процессы. Очень серьезные, трудные, болезненные процессы. И практически все эти десятилетия это доверие утрачивалось между сторонами. Теперь восстановить это доверие очень сложно. И для этого, значит, все и эксперты, и масс-медиа, и так далее, они должны работать не только на внешнюю аудиторию. Это мое глубокое убеждение. Но и на внутреннюю аудиторию, имея в виду, что должны объяснять и азербайджанскому обществу, азербайджанские эксперты и масс-медиа, и то же самое относится к стороне Армении, что альтернативы миру на самом деле нет. И мы можем вкладывать сколько угодно ресурсов в том, чтобы там пытаться развязывать там или локальные какие-то на местах, или дипломатические войны на площадке Совета Безопасности. Но это ни к чему не приведет. Это приведет только к тому, что отчуждение будет больше, а перспектив на мирное урегулирование меньше. И тут, надо выбирать или между одним и другим. Там, что касается вашего вопроса по поводу там Абхазии и Цхинвальского региона и так далее, значит, есть принцип территориальной целостности. Если мы признаем этот принцип территориальной целостности, тогда мы должны понимать, что Баку никогда не согласится с тем, чтобы на территории его, на территории, которая признана территориально его территорией, были какие-то вооруженные силы, которые находятся вне его контроля. Чтобы там находилась в обращении валюта, которая не манат, или чтобы там были какие-то паспорта, которые, и там были люди, которые не считаются гражданами Азербайджана. Это то же самое относится и к Абхазии, и к Цхинвальскому региону. Потому что восстановление территориальной целостности подразумевает, что это они будут гражданами Грузии, и мы будем также гарантировать их права, как гарантируем права других граждан нашей страны. Это а что другое подразумевает принцип территориальной целостности? Вот. Поэтому опасения в связи с этим понятны.
Опасения в связи с этим ясны, потому что нет доверия между сторонами, потому что, ну, армянское население Карабаха, оно находится сейчас в очень сложной ситуации. Они говорят, ну как мы можем довериться Азербайджану, с которым мы воюем больше, чем 32 года? Вот. Но для того, чтобы эти гарантии были осуществлены, вот для этого надо мониторинговые механизмы какие-то или формы взаимодействия и с Азербайджаном, может быть, с привлечением еще кого-то. Вот над этим надо работать. Но это, в свою очередь, возможно, когда есть или когда есть какая-то динамика укрепления доверия между сторонами. Мне очень жаль, что сегодня такой, ну, был такой период, когда вот эта динамика вроде бы прослеживалась, дипломатические марафоны в Вашингтоне, встречи на высшем уровне в Брюсселе. Ну потом, к сожалению, вот мы сейчас опять наблюдаем то, что это все уходит в песок, и придется начинать практически с нуля отсчет, получается, если мы говорим о доверии. Вот. А доверие – это ключевое слово, я с вами совершенно согласен. Тут надо его строить, и это очень непростой процесс. Ну вот, и в самом конце, господин Чичелашвили, смотрите, вот прямо сейчас больше никто не говорит о, скажем так, независимости Нагорного Карабаха. Вот об этом сейчас речь не идет. Население Арцаха требует, чтобы Баку просто уважал права армян Арцаха и обеспечивал их безопасное проживание на территории Нагорного Карабаха. А власти Баку за тот же период прибегают, скажем, к агрессии и насилию и убивают 4 человек в одном случае. На подступах к Шуши расстреляли, скажем, безоружного рабочего, который демонтировал трубы. Баку отключает электричество и газ, отказывается разрешать отправлять даже из Армении лекарства. Я не говорю про какую-то гуманитарную помощь. После всего этого, ну как с этим смириться? Алиев честен, по-вашему, в своих стремлениях к мирному соглашению с армянами вообще, не только с Нагорным, с населением Нагорного Карабаха, но и с армянами Армении? Я думаю, что это в коренных интересах Азербайджана. И точно так же, как это в коренных интересах Армении. И если у кого-то еще есть это в коренных интересах, это в коренных интересах Грузии, чтобы тут установился мир, стабильность и создалось нормальное пространство для сотрудничества. Потому что это откроет невообразимо большие возможности перед всеми тремя странами. Вот. И я понимаю, что вы сейчас ссылаетесь на эксцессы, которые происходят, но у каждой стороны в этом конфликте своя правда. Да? И на 100% правым здесь не является никто. Ни Азербайджан, ни Армения. Потому что, когда я выступаю в азербайджанских эфирах, я вас уверяю, что мне гораздо более жесткие вопросы задают. Точно так же в отношении Армении, как сейчас вы меня задаете в отношении Азербайджана. Но грузинский эксперт, каким бы он ни был семи пядей во лбу, не сможет делать работу вместо Армении, вместо армянских экспертов и азербайджанских экспертов. Не сможет никогда этого сделать. И что бы я ни делал и к чему бы я ни призывал, это не может заменить работу Азербайджана и Армении в разных плоскостях. И на высшем уровне, и на дипломатическом уровне, и на экспертном уровне. Да? Это должны сделать эти две стороны прежде всего. И в этом случае, в этом контексте они должны искать честных брокеров, да, которые естественно сотрудничают, естественно заинтересованы в установлении мира в этом регионе. Вот такими естественными честными брокерами, по моему глубокому убеждению, являются Вашингтон и Брюссель, которые работают в тандеме и работали очень успешно до недавнего времени. Сейчас этот процесс откатился назад. Вот. Но я надеюсь, что он будет восстановлен, и очередной раунд переговоров между армянскими и азербайджанскими дипломатами в Вашингтоне, а потом встреча на высшем уровне, поможет начать развязывать опять те вопросы, которые остаются завязанными в такой тугой узел. Да? И это требует очень большого терпения между, так сказать, и одной, и другой стороны. Я просто хочу искренне пожелать этого терпения и Армении, и Азербайджану, для того, чтобы мы в конце концов пришли к ситуации, когда будет подписан мирный договор между двумя сторонами, а после этого или вместе с этим Армения восстановит дипломатические отношения с Турцией и откроются совершенно новые возможности в регионе.
Господин Чичалашвили, огромное вам спасибо за очень-очень интересное интервью. Я надеюсь, что мы еще будем обсуждать в прямом эфире разные вопросы, очень важные для всего региона. Огромное спасибо, что уделили нам время. Несколько вопрос китайско-грузинского сотрудничества, я серьезно к нему подготовился. Но, видно, сегодня у нас не получится уже. Мы, честно говоря, мы уже об этом говорили. После того, как Грузия и Китай, по сути дела, согласились на стратегическое отношение двух сторон. Значит, вас полностью удовлетворили мои ответы, за что... Огромное вам спасибо еще раз, господин Чичалашвили. Мы русалды тогнерин хищетснем, что ругих капеин кастател Тбилиси, зрутсуме русастани дашнесуну врастани нахкин. Деспан диванагет Валерий Чичалашвили хет, нет кеннаркумеин базматив арцер капвац. Далац ашорджани хет, тагин хет акшиш арцазрицер, дете энтацек миасел калуэк. Урем, амбохч арцазрицер, дитэл ропенеранс мэр фейсбукян еф ютубян. Հարթակներում, իսկ այս ժամի համար կարծես այսքանը որևէ թարմ նորություն չկա, պարզապես կրկին Էմանուել Մակրոնը խոսեցինք դրա մասին եթերում, հայտարարել է, որ արդեն վտանգված են Հայաստանի սահմանները և սրա մասին ևս պետք է մտածել, բայց մանրամասները արդեն Ֆրանսիա կապ կհաստատենք հաջորդիվ, քննարկենք նաև դա։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, և շնորհակալություն եմ հայտնում վերջին շուրջ 2 ժամերի ընթացքում մեզ հետևելու, հարցազրույցներին, մեկնաբանություններին հետևելու համար։ Կհանդիպենք վաղ արդեն։ Չէ, հնարություն եմ խնդրում, վաղ չենք հանդիպի, կհանդիպենք 2 շաբթի ճիշտ նույն ժամին 20:00-ին, մնացեք խաղաղությամբ առայժմ։